Վերջերս Երևանի լավագույն ցուցասրահներից մեկում նպակում կայացավ մեր համակարգացի երիտասարդ նկարիչ Վահագն Ղուկասյանի անհատական ցուցահանդեսի բացումը։ Այնպես դասավորվեց, որ Վենայի քաղաքապետարանի մշակույթի բաժնի հետ ես կապերի մեջ եմ հիմա, և երբ նրանք որոշեցին օգնել Հայաստանին, ես շատ ուրախ եմ, որ այդպիսի խորհուրդ նրանք լսեցին, որ ոչ թե ամեն ինչ միայն Երևանում, այլ կենտրոնանանք Գյումրիում, և Գյումրիում կենտրոնանանք արվեստի ակադեմիայում։ Իսկ արվեստի ակադեմիան կենտրոնանանք գեղարվեստի բաժնին, ինչու, որովհետև ես հպարտ եմ իմ ընկերոջ համար, Համբարձում Ղուկասյանի համար, որ իսկապես նա ստեղծագործ մարդ է, նկարիչ, լավ ղեկավար և անդադ գաղափարներ ունի, որոնք վերայացում կյանքի։ Եվ այդ ընթացքում մենք Վենայի ակադեմիայի հետ, մեծ Վենայի քաղաքապետարանի հետ շատ մեծ աշխատանքներ կատարեցինք Գյումրի արվեստի ակադեմիան, ուսանողներ գործուղեցինք, դասախոսներ, և ամենակարևորը Գյումրի երիտասարդ նկարիչների մեծ ցուցահանդես բացեցինք Վենայում, շատ համբավավոր մի պատկերասրահում, և մեր Վահագ Ղուկասյանը այնտեղ ներկայացրել էր իր աշխատանքները։ Նախանցյալ տարի, երբ Վահագը արժանացավ նախագահի, Հանրապետության նախագահի մրցանակին, ես անչափ շատ ուրախ էի, որովհետև Վահագի կայացման գործում փոքրիկ, բայց որոշակի իմ բանը կա, լուման կա, սա անհամեստ թող չհնչի, բայց այդպես է։ Ախ, փաստ արձանագրեմ, որ ցուցահանդեսը արդեն շատ լավ է, որտեղ ամեն մարդ չէր անհատական այս տարիքում կբացե ու ասենք այս որակի։ Նախ եւ առաջ է, նախ շնորհավորում եմ ցուցահանդեսի բացման կապակցությամբ, ուրախալի այս փաստի կապակցությամբ, ու դիասեմ, որ աջը շատ ագնարը է, այսինքն ահագին ժամանակ ես Վահագի գործերը չէի տեսել, ու ասենք տեսել եմ այսօր արդեն, ու այս աճը փոխվել է, աշխարհընկալումը, յուրովի տեսնելու աշխարհը, այս բոլոր բաները շատ ուրախացնող են ու հուսադրող, որ Վահագն Ղուկասյանը մեր լավ երեխեքից է ու մեծ ճանապարհ ունի անցնելու, հուսանք, որ դժվարություններ անպայման կունենա, հարստություններ անպայման կունենա, այսպես բոլորը, կոպիտ ասած քարքարոտ արվեստի ճանապարհներով, ցանկանք, որ Վահագի մոտ շատ ամեն ինչ ավելի լավ լինի, ինչպես մենք ենք ուզում, ինչպես ինքն է ուզում, որովհետև այսօր նման շնորհալ երեխեքի պակասկա, ու շատ ուրախ ենք, որ այդ երեխեքը այսօր այս դժվար պայմաններում կարող են նկարել, ստեղծագործել ու ընկալել այս իրականությունը։ Շնորհավորում եմ կրկին անգամ,
ուրախ եմ Վահագի համար, որպես նկարիչ, որպես կոլեգա։ Այսան Վահագին երիտասարդ շնորհալի նկարիչներից մեկն է, իսկական նկարիչ, ծնվել է արվեստագետի ընտանիքում, ու այսօրվա ցուցահանդեսը շատ հետաքրքիր է, ինչով ամբողջ ցուցահանդեսում լույսի ճառագում կա, լույս է ճառագում, ու աշխատանքներից շարքերից մեկը կոչվում է լույս։ Հետաքրքիրը նաև այն, որ երիտասարդ ստեղծագործող ավելի ազատ, անկաշկանդ, չկա այն վախը, թե այս սերունդը ուր պետք է գնա, ասելիք չունի, կա նաև ասելիք, ու լավագույն գործերը ինձ թվում է դեռ արջևում են, բայց ես ցուցահանդեսն որ արդեն նպագում է Երևան, ողջունելի է, որի խաբակությամբ առիթով շնորհավորում եմ Վահագին, ցանկանալով հետագայում ավելի հետաքրքիր, ավելի եռանդուն, ավելի դեղնավոր կյանք ստեղծագործական աշխատանքներ։ Հավերում եմ Վահագ Ղուկասյանի անհատական ցուցահանդեսը եւ հատկապես որովհետեւ երիտասարդ արվեստագետը ու նոր ավարտել ինստիտուտը եւ երևում է իր աշխատանքներից այդ զարգացումը գեղանկարչության ասպարեզում, հիմա ուզում եմ քիչ խոսել թե ինչքան կարեւոր է այսօր գեղանկարչության մեջ մոտեցումների փոփոխություն, որը անկեղծ ասած ես նկատում եմ Վահագի գործերում, հատկապես ինձ դուր են գալիս իր վերջի աշխատանքները, այդ թեթևությունը, հա, նկարչության եւ իր դիտակետը, ինչպես է ինքը նայում այն առարկաներին, որոնք շրջապատում են իրեն։ Գիտեք, նկարչության համար շատ կարեւոր է, որ նկարիչը տեսնի իր միջավայրը, իր շրջապատող աշխարհը։ Եվ նաեւ կարեւոր է, թե ինչպես է ինքը դա պատկերում։ Ուրեմն նկարչությունը դաստիարակում է մեր տեսողությունը եւ այդ տեսողությունը պիտի տարբերվի ամսագրային, հա, այն տեսողությունից կամ կոչվում է գլյամուր։ Այստեղ է Վահագի անհատական ցուցահանդեսի կարևորությունը, որ նրա աշխատանքները կոնտրաստ, հա, ուժեղ ձևով տարբերվում են գլյամուրային մշակույթից, որը այսօր տիրապետող է։ Ինչ է գլյամուրային մշակույթը։ Դա խորը սև ստվերներով մի արվեստ է, որը ողբերգականացնում է միջավայրը, միայնակ է թողնում, ուրեմն հանդիսատեսին, դիտողին, ու գովաբանում է փողը եւ հարստությունը։ Այսինքն, եթե դու փող եւ հարստություն չունես, դու երջանիկ չես կարող լինել։ Իսկ ահա Վահագը ցույց է տալիս մեզ լրիվ հակառակ մի մոտեցում, որ երջանիկ լինելու համար բացարձակապես հարկավոր չի ունենալ շատ փող, եւ որ ամեն մարդ կարող է լինել երջանիկ այս աշխարհում, միայն դրա համար հարկավոր է, որ ինքը կարողանա պայքարել եւ ինքնարտահայտվել։ Այսինքն, նկարչությունը դա պայքարի մի ձև է, դա դիմադրության մի ձև է։ Thank you.
Վստահեցնեմ, իմ կարծիքով լավաբար է խոստանում, ինքը հետաքրքիր մոտեցում ունի շրջապատին, մթնոլորտին, և չի վախենում գույները գործածելուց, իմ կարծիքը նաև, որ լավ հեռանկար ունի, և դեռ շատ գործեր կանի, որոնք կարող են ինչ թե շատ ավելի տարբեր լինել և հիմնականում հետաքրքիր զարգացումներ ունենալ։ Վահագնին, ես մաղթում եմ աջակցություն, շատ ուրախ եմ, որ եկավ իր ճանապարհը հատեց նպատի հետ։ Հանդիսատեսը ինձ նվիրեց երջանկություն, դա ամեն նկարչի համար, երբ որ նա դիտում ես, թե ինչպես են նայում մարդիկ հասարակությունը քո ցուցահանդեսին, դա միշտ էլ հաճելի է։ Այսինքն նկարիչը չի կարող ինքն իր արվեստանոցում փակված լինել նկարիչ, այսինքն նկարիչը դասույթ է, որ ինքն իր համար է նկարում։ Ճիշտ է, դու նկարում ես քեզ համար, բայց ամբողջ աշխարհին, հասարակության, եթե քո նկարը չի տեսնում ոչ ոք, դա ոչ մի արժեք քեզ համար չունի։ Համենայնդեպս ես այդպես եմ մտածում, այսինքն հանդիսատեսը ինձ տվեց ջերմություն, հանդիսատեսը ինձ տվեց երջանկություն, որով ես գնահատեցի։